Ճիշտն ասած, երևույթներ կան, որոնց կողքով անտարբեր անցնել չես կարող, քանզի հասարակական հետաքրություն են իրենցից ներկայացնում։ Այդպիսի մի երևույթ է նաև մեր ավանդական մեծ զատիկը, որը մենք կտոնենք ձեզ հետ միասին երկու օրից։ Հարգելի բարեկամներ, զատկի փաստն ինքնին արդեն որոշ խորհրդասություններ, որոշ մտքեր են բերում, որ կամա յուրաքանչյուրս ըստ երևույթին մտածում ենք եւ կարծեք թե չենք ուզում բարձրազան արտահայտել, կամ եթե անգամ բարձրազան արտահայտում ենք, մտածում ենք ով կնեղանա, ով չի նեղանա։ Թեկուզ սկսենք այն բանից, որ քրիստոնյաներիս համար այս մեծ զատկի երևույթը ցավոք նախորդող այն դեպքերն էին, որոնք տեղի ունեցան Բելգիայում։ Եվ ինչն է հետաքրքիր, որ բելգիացիներն են հավատացյալ որպես քրիստոնյա, տերորիստներն են հավատացյալ որպես մուսուլմաններ, տերորիստները Ալլահ Ախբար գոռալով, այսինքն Աստված վեհ է, Աստված մեծ է նշանակում է դա, գնում են այդպիսի ահավոր ոճերի, նրանք էլ Աստուն աղաչելով խնդրում են փրկվել նմանօրինակ ողբերգություններից։ Եվ դա այն դեպքում, եւ որ Բելգիան, որ Բրյուսելը իրենց մայրաքաղաքում, Բրյուսելում, եւ Կոպենհագենում 2012 թվականին մահմեդականներին չվիրավորվելու համար Քրիսմն, այսինքն նոր տարի չարեցին, ավելի շուտ տոնածառը չդրեցին եւ փորձեցին այդ բառը բարձրազան չասել, մտածելով թե հարազատ հավատարիմ, այսպես ասեմ, իրենց հետ ընդհանուր կենսաղվարություն ապրող մահմեդականներին կարող են վիրավորել դրանով։ Տարիներ առաջ ես Հոլանդիայում էի, ապրիլի 24-ի առումով մի խումբ պատվիրակներով այնտեղ պետք է մենք խաշքար տեղադրեինք, թուրքական համայնքը շատ մեծ բողոքի ընդվզումներ արեց այդ երևույթի դեմ, մի խոսքով մենք կարողացանք հասնել մեր նպատակին։ Այդ մասին չէ, որ ուզում եմ պատմել, այլ այն, որ ապրիլի 24-ին, երբ որ մենք շրջում էինք Հոլանդիայում, դե բնական է, նաև խանութներ էինք մտնում, անսպասելիորեն պարզվեց, որ տվյալ խանութի տերը թուրք է ազգությամբ, մոտենալով մեզ, տեսնելով, որ մենք հայերեն ենք խոսում, հետաքրքրվեց, թե հայ եք, ասինք այո, եւ գիտեք նա ինչ առած, ասաց, ընտրեք ցանկացած իր, ես ձեզ նվիրում եմ, որտեւ այսօր ձեր համար ապրիլի 24-ը, ես գիտեմ, նվիրական օր է։ Խոսքս ինչու դրան բերեցի, բանն այն է, որ այն, ինչ որ ես ասում եմ, չի հետընդդում կրոնական անհանդուր ժողականություն, նկատի չունեմ, որ մենք պետք է մուսուլմաններին ատենք, ինչու՞ է բանը, նույնիսկ հայ մուսուլմաններ կան այսօր, եւ նրանք մեր հարազատներն են, մեր արյունակիցներ են, հավատը Աստծու հետ ոչ մի կապ չունի, պարզապես ինձ թվում է, Արարիչը մեկն է, մեկը իր լեզվով կարող է նրան Ալլահ կոչել, մեկը Քրիշնյա կոչել, մյուսը Աստված կոչել եւ այլն։ Սակայն չեմ ուզում ծառանալ մուսուլման, քրիստոնյա հարցի վրա, այլ պարզապես ուզում եմ ասել, իսկ մենք ինքներս, որ մեզ քրիստոնյա ենք համարում, երբեմն ինչու՞ չէ, գլուխ ենք գովում, հպարտանում ենք, թե աշխարհում առաջինը մենք ենք պետականորեն ընդունել քրիստոնյությունը, եւ այսօր էլ փորձում ենք քրիստոնյական ծեսերը պահպանել, մենք որքանով ենք հավատացյալ, արդյոք դրա մեջ ձև չկա, արդյոք դրա մեջ թողներվի, այսպես ասեմ, թատրոն չկա, արդյոք մենք չենք փորձում խաբել մեր շրջապատին եւ նույնիսկ Աստծուն։ Այս շատերը ծում են պահում, դա լավ բան է, նույնիսկ բժիշկներն են ապացուցել, գիտնականներն են ապացուցել, որ ծոմը, այո, գարնանամուտին, գարնան գալուն բավականին օգուտ է տալիս, օրգանիզմը մաքրում է ավելորդ նյութերից, սակայն միթե զատկից առաջ ծոմ պահելը զուտ օրգանիզմը պահպանելու վիճակ է թելադրում, ոչ, ծոմն առաջին հերթին պետք է մաքրագործի հոգին, մենք հոգով պետք է կարողանանք թոթափվել արատներից, մենք պարտավոր ենք դա անել, որովհետև քրիստոնեական գաղափարախությունը ի վերջո դրան է բերում։ Սակայն նայում ենք մարդկանց, ովքեր աղոթում են, խաչակնքում են այդ ձեռքով, եւ այդ նույն ձեռքով նրանք այդ պահին պատրաստ են կաշարկ վերցնելու, եթե ոչ այդ պահին, այդ նույն ձեռքով խաչակնքելուց հետո նրանք կաշարկ են վերցնում, այդ նույն այդ ձեռքով նրանք կարող են ծեծել մի խեղճի, կարող են նույնիսկ Աստված մեր ասել սպանության գնալ, եւ որքանով են նրանց աղոթքն ընդունելի, ես դա չեմ հասկանում, կկարողանանք արդյոք մենք թոթափվել այդ ամենից, մի քիչ իհարկե դժվար հարց է։ Այ եկեղեցաշինությունը մոդա է,
եւ ժողովուրդը որպես կանոն լինելով հավատացյալ, ինչ որտեղ նույնիսկ ուրախանալով, որ նոր հետաքրքիր եկեղեցիներ են կառուցում, անկեղծ լինենք, ասում են թալանած փողերով է։ Դրա մեջ ճշմարտություն կա։ Աշուշտ մենք գործարարներ ունենք, որոնց կուտակած գումարները, հարստությունը ազնիվ ճանապարհով են եղել, գործարարությամբ են եղել, կարողացել են քչից սկսելով կամաց-կամաց զարգացնել իրենց բիզնեսը եւ հասել են մի աստիճանի, որ ինչու՞ չէ, նաև եկեղեցի են կառուցում։ Դե այդպիսիների ճակատը պետք է համբուրել։ Մենք լրիվ էլ ունենք դեպքեր, երբ որ մարդիկ, տղաները այսինչ գյուղից գնացել են Ռուսաստանում աշխատել, հետո հավաքվել են միասին, որոշել են հարազատ գյուղի եկեղեցին վերանորոգել կամ նոր եկեղեցի կառուցել։ Բայց այն մարդիկ, ովքեր մենք հասարակությունը լավ գիտի, ով ով է, ինչ է, երբ որ զգում ենք, որ նրա կուտակած հարստության մեջ այուն ու արցունքն է շատ, թալանն ու գրփողականությունն է շատ, այդ եկեղեցին համոզված եղեք, չի փրկելու նրան, մեղքերը, չի քավելու, նա չի կարող ապաշխարել։ Եվ ինչ մեղքս թաքցնեմ, նման եկեղեցիներ ինչքան էլ շոխ են կառուցում, ես չեմ կարող մտնել, չեմ կարողանում մտնել, չեմ կարող այնտեղ աղոտ կասել։ Նմանները, օրինակ, դուք ինքներդ եք նկատած կլինեք, շատ հաճախ նրանց համար մոդայիկ է դառնում եկեղեցի հաճախելը, հատկապես երբ ընտրություններից առաջ եւ մանավանդ եթե իրենք առաջադրված են այս կամ այն պաշտոնի թեկնածուի, գալիս են արժանապատիվ ընտանիքի անդամների հետ, խոնարհաբար ժպտում են, բոլորին բարևում են, համբերատարորեն լսում են պատարակը, հետո եկեղեցիների բակում մի քիչ կանգնում են, մարդկանց հետ զրուցում են, ժպտում են, դուք հավատում եք այդպիսիներին։ Դուք, ես ուզում եմ ուղղակիորեն հարցնել, հավատում եք, որ նա եկել է ապաշխարելու, եկել է աղոթելու, եթե անգամ նա աղոթում է, հանուն պաշտոնի է աղոթում, հանուն իր փողերը, գրպած փողերը բազմապատկելու է աղոթում, եւ ստացվում է մի շատ հետաքրքիր վիճակ։ Եթե Աստված մի արած է, այնպես լիներ, որ մենք բարձրաձայն աղոթեինք, դուք պատկերացնում եք ինչ կլիներ։ Եկեղեցին միակ վայրն է երևի, երբ որ մենք ինքներս մեզ հետ ենք մնում, ինքներս մեզ պատկերացնում ենք Աստծո հետ, իսկ եթե մենք բարձրաձայն աղոթեինք, պատկերացնում ենք քանի մարդու դիմակ կպատրվեր։ Հայրենի բարեկամներ, մենք էլ մեղք ունենք, նրանք, ովքեր մենք ասելով, ես նկատի ունեմ նրանց, ովքեր այդպիսի մեծ մեղքեր չեն գործել, բայց մեղք ունենք այդպիսիներին հանդուրժելու հարցում։ Դատեցեք ինքներդ, եթե ին վրա օրինակը բերեմ, թող Աստվածների, ես ընտրակաշարք եմ վերցնում եւ ձայն եմ տալիս անարժանավորին, ապա ի՞նչ տարբերություն, ես հավասար եմ նրան, դա հուդայի բան է, այսինքն ես օժանդակում եմ, որ չարը, վատը հարատևվի, այդ չարը իմ երեխաների ապագայի նկատմամբ ունենա նկարտումներ, ուրեմն ի՞նչ է ստացվում, գոնե հուդան այնքան բարոյականություն ունեցավ, որ հետո կախվեց, իսկ մենք մեծ մասամբ կաշառվում ենք, գնում ենք ձայն ենք տալիս, այդ չարիքին տալիս ենք պաշտոն, եւ հետո էլ սկսում ենք դուրս գալ միտիկներում նրա դեմ բողոքելու, գնում ենք եկեղեցում աղոթելու Աստծուն, թե փրկիր մեզ չարից կամ մեզ մի քիչ օգնիր ավելի բավարար ապրենք։ Աստծուն բոլորս ենք խնդրում, ինչ որ բան խնդրում ենք, բայց արդյոք մտածում ենք, թե մենք ինչ ենք տալիս Աստծուն։ Աստծուց վախենալ պետք չէ, սովորաբար ասում են Աստված կպատժի այսպես այնպես, այո, ուշ թե շուտ 7-ը պորտել ասի Աստված չի ներում չար բանը, բայց Աստծուց վախենալ պետք չէ, վախենալ պետք է, եթե մենք մեղք ենք գործում։ Այ մենք գնում ենք եկեղեցի, մեզ հուզող հարցերը, շատ հաճախ մեր ապրումները, նույնիսկ գաղտնիքները վստահում ենք քահանային, զրուցում ենք նրա հետ, քահանան սկսում է մխիթարիչ խոսքեր ասել, ի պատիվ մեր քահանաների ասեմ նաև, որ բավական հարգարժան ձևով, համբերատար ձևով լսում են մարդկանց, փորձում են նրանց հոգին մխիթարել եւ այլն, իսկ երբեւե մտածել ենք, թե այդ քահանան ինչ հոգսեր ունի, նա կարողանում է իր կոմունալ վարձերը մուծել, նա կարողանում է իր երեխայի համար նոր զգեստ գնել, չէ՞ որ նա ռոճիկ չի ստանում, ապրում է այն նվիրատություններով, որ հավատացյալներն են տալիս, բայց պարզվում է, որ նրան պահում են դարձյալ, նրանք, ովքեր շատ փող ունեն, ասենք թե արի տունս օրհնի, արի գործարանս օրհնի, չգիտեմ ինչ օրհնի, եւ հանուն տալիս են,
դա միշտ չի, որ նրանք մեծ փողեր են ունենում։ Իսկ թվում է մենք պետք է նաև այդ մասին մտածենք։ Եթե մենք ամենաեժանագին 120 դրամանով զմոմը վառում ենք, լավ ենք անում, մենք պետք է աղոթենք, մենք պետք է հավատացյալ մնանք։ Իսկ թվում է, որ երբեմն կարելի է մոտենալ ուղղակի քահանային, խնդրել նրա օրհնությունն ու ինչ-որ չափով օգնել նրան, չէ՞ որ նրանք մերն են, մեր և Աստծո միջնորդն են հանդիսանում և կարողանում են շատ հաճախ մեզ հոգեբանական նեղ վիճակներից հանել։ Եվ վերջում, տարիներ առաջ իմ նախնիներից մնացած իմ տանը պահպանվող Աստվածաշունչը 145 տարեկան էր դարձել արդեն, և ես որոշեցի, որ այդ Աստվածաշունչը պետք է տանեմ եկեղեցի իր իսկական վայրը, և խնդրեմ քահանային, որ նա օրհնության խոսք ասի, մի հատված կարդա դրանից, մի խոսքով նշեցի իմ գրքի տարեդարձը։ Պետք է ասել, որ բավականին հետաքրքիր անցավ, ես, ընտանիքի անդամները, իմ ներկաները, իմ ընկերները, որոնք եկել էին, հոգեկան բավականին լավ բավարարացում զգացինք, և ակամա ես նկատեցի, որ եկեղեցու մի անկյունում մոմ վառող մեկը հարցնում է, ցայ ինչ հաշիվ էին, ինչ են անում։ Նրան բացատրեցին, ծառայողներից մեկը եկեղեցու բացատրեց, որ Խալացյան ուրեմն իր գրքի տարեդարձն է անում, և կատարվեց անսպասելին։ Այդ մարդու քմծիծաղը մինչև հիմա դաշված է իմ մտքում և հոգուս մեջ, այնպես մի քմծիծաղ տվեց ձեռառնելով, որ իբր թե ես ինչ անում, ինչ կործրել, ինչ եմ անցալիս։ 4 տարի է անցել այդ օրից, ես շուտով նշելու եմ իմ տան Աստվածաշնչի նույն կերպ, նույն ձևով նշելու եմ այդ Աստվածաշնչի 150 ամյակը։ 5 տարի է անցել դրանից, 4-5 տարի է անցել, բայց երբեմն այդ նույն մարդու ես տեսնում եմ եկեղեցում, մոմ է վառում սրբապատկեր առջև, սկսում է աղոթել։ Եվ ամեն անգամ, երբ որ նա սկսում է աղոթել, իսկ թվում է, թե մեր Տեր Հիսուսը նայում է նրան ու քմծիծաղ է տալիս։ Այդպես է, թե ոչ։ Մտածեք ինքներդ։